Մեղքը ձեր ոխերին թշնամին է, այն ամեն կերպ ձեզ կխանգարի Աստծուն գալու, ետ պայելով երկնային հավիտենական կյանքից։ Մեղքը ձեզ հավիտենական կորստի առաջնորդում։ Եթե ձեր մեղքերը ներված չեն, ապա դուք հավիտենական բաժանված եք միակ ճշմարիտ Աստծուց։ Ով կարող է բացի Աստծուց մեղքերի թողություն տալ։ Ղուկաս 5:21 խոսք։ Նրանով, Հիսուս Քրիստոսով, մեղքերի թողություն է հռչակվում ձեզ։ Գործք Առաքելոց 13:38 խոսք։ Ինչ է մեղքը։ Մեղքը պարզապես սխալմունք կամ վատ սովորություն չէ։ Մեղքը անհամապատասխանությունն է Աստծո կատարյալ չափանիշներին։ Եթե մեր բոլոր խոսքերով ու գործերով չենք համապատասխանում Աստծո կատարելության չափանիշին, մեղանչում ենք, ընդ որում բոլորն են մեղավոր, առանց բացառության։ Աստված ասում է. մեղքն անօրինություն է։ Ահովանես 3:4 խոսք։ Երբ խախտում ենք Աստծո օրենքը, մեղանչում ենք։ Աստծո դեմ վրդովմունք արտահայտելիս մեղք ենք գործում, այսինքն ամեն պիղծ խոսքով կամ մտքով եւ ամեն բանով, ինչը անհաճո է իրեն, մեղանչում ենք։ Որքան մարդ է մեղանչել։ Դավիթ մարգարեն բացականչում է. Ահա ես անօրենությունով եմ ծնվել եւ մեղքով հղացավ ինձ իմ մայրը։ Սաղմոս 51:5 խոսք։ Դավիթ մարգարեն մեղավոր էր։ Աստված ասում է. ամենքը մեղանչեցին։ Հռոմեացիներ 3:23 խոսք։ Կա միայն մեկ անձ, ով անմեղ է, ով մեղքին անհաղորդ եղավ։ Այդ անձը Հիսուս Քրիստոսն է։ Նրա մասին գրված է. նա մեղք չգործեց եւ նենգություն չեղավ նրա բերանում։ Ապետրոս 2:22 խոսք։ Որովհետեւ Աստված նրան, ով մեղք չգիտեր, մեզ համար մեղք արեց, որպեսզի մենք նրա մեջ Աստծո արդարներ լինենք։ Բ Կորնթացի 5:21 խոսք։ Եվ գիտենք, որ նա հայտնվեց, որպեսզի մեր մեղքերը վերցնի, եւ նրա մեջ մեղք չկար։ Ահովանես 3:5 խոսք։ Բոլոր մարդիկ բացառությամբ Հիսուս Քրիստոսի մեղավորներ են։ Ադամից մինչև այսօրվա նորածինը բոլոր մարդիկ չկարողացան Աստծո չափանիշին համապատասխանել։ Որն է մեղքի պատիժը։ Մեղքի վարձքը մահն է։ Հռոմեացիներ 6:23 խոսք։ Այն պահից, երբ Ադամը մեղանչեց, նա հոգևորապես մեռավ, հեռանալով Աստծուց։ Նրա վրա սկսեց իշխանություն ունենալ նաև ֆիզիկական մահը, թեև նա միանգամից չմեռավ, բայց դատապարտված էր մահվան, ի վերջո մահանալու էր։ Դա նաև մեզ է վերաբերվում։ Որպես մեղավոր ստանում ենք մեր արժանի պատիժը, եւ այդ պատիժը մահն է։ Դա նշանակում է, որ մեր սեփական մեղքերի համար մենք հավիտյան պետք է Աստծուց բաժանված լինենք, տանջվելով կրակ է լճում։ Մահ չի նշանակում, որ մեղավորը բացարձակ ոչնչացման է ենթարկվելու, այլ նա իր մեղքերի համար պետք է հավիտյան տառապի ու տանջվի։ Մենք պետք է գտնենք փրկության ճանապարհը, որպեսզի հավիտենական տանջանքների չենթարկվենք։ Ինչպես ազատագրվեմ իմ մեղքերից։ Ես կարող եմ մեղքերիցս ազատագրվել միայն Հիսուս Քրիստոսին հավատալով եւ խնդրելով, որպեսզի նա իմ Տերն ու Փրկիչը դառնա։ Տեր Հիսուս Քրիստոսը մեր մեղքերը իր մարմնում խաչապայտի վրա բարձրացրեց։ Ապետրոս 2:24 խոսք։ Եկեք դիտարկենք հետեւյալ ճշմարտությունները։ Մենք բոլորս մեղավորներ ենք։ Իրավ, որ երկրի վրա արդար մարդ չկա, որ բարին գործի եւ չմեղանչի։ Ժողովող 7:20 խոսք։ Աստված սուրբ է եւ չի կարող մեղքը տանել եւ մեղքին նայել։ Դու, որ աչքերդ մաքուր են չարություն տեսնելուց եւ անիրավություն մտիկ տալ չես կարող։ Ամբակում 1:13 խոսք։ Եթե մեր մեղքերը չներվեն, ապա Աստծուց հավիտյան բաժանված կլինենք։ Ինձանից դեն գնացեք, ով անօրենություն գործողներ։ Մատթեոս 7:23 խոսք։ Հիսուս Քրիստոսը մեռավ, որպեսզի ների մեր մեղքերը։ Քրիստոսը ամբարիշտների փոխարեն մեռավ։ Հռոմեացիներ 5:6 խոսք։ Աստված ասում է, որ եթե մենք ընդունենք Հիսուս Քրիստոսին որպես մեր Փրկիչը, ապա նա մեզ ներում կշնորհի, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Հովհաննես 3:16 խոսք։ Աստված ասում է, որ իրեն մոտենալու համար միայն մեկ ճանապարհ կա, դա Հիսուս Քրիստոսին հավատալու ճանապարհն է։ Արդյոք ցանկանում եք, որ ձեր մեղքերը ներվեն։ Խնդրեք Աստծուն, որպեսզի նա ձեզ ների, եւ ասեք նրան, որ հավատում եք Տեր Հիսուս Քրիստոսին։